Էպիկենտրոնը շարունակում է աշխատանքը, ես եմ Մակարապետյանն եմ բարի երեկո։ Եվ այսպես իշխանությունը կողմնորոշվել է սահմանադրության փոփոխության հանրաքվեի ժամկետների հարցում, ինչ վերաբերում է բովանդակությանը, քննարկումները շարունակվում են։ Արդարադատության նախարարը վստահեցնում է, որ միանձնյա որոշումներ չեն կայացվում։ Առայժմ օրակարգում խորհրդարանի կայուն մեծամասնության թեման է, իսկ Ադրբեջանի պահանջով սահմանադրության մեջ անկախության հռչակագրի հղման փոփոխության հարցը չի քննարկվել։ Այս հայտարարությունները նախարար Մինասյանն արել է կառավարության նիստից հետո, իսկ կաբինետի սեղանին այսօր կրթական, մշակութային ու գյուղատնտեսական հարցերն էին։ Վարչապետն էլ ասել է, թե ինչպես է հնարավոր հասնել ազգային միասնության։ Սահմանադրական հանրաքվեն նոր պայմանավորվածության համաձայն նախատեսվում է անցկացնել 2027-ին։ Քննարկվել է արդյոք մայր օրենքից անկախության հռչակագրին հղումը հանելու հարցը, որն Ադրբեջանի պահանջներից է։ Արդարադատության նախարարին հարցնում են լրագրողները։ Սահմանադրական բարեփոխումների մեր խորհուրդը կազմված է տարբեր պրոֆեսիոնալ մասնագետներից, նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, պատգամավորներ եւ այլն։ Այսինքն, որևէ որոշում միանձնյա չի կայացվում, որևէ որոշում միանձնյա մեկը չի բերում քննարկման։ Այսինքն, մենք բոլորս քննարկում ենք, այդ հարցը չի քննարկվել, բոլոր սահմանադրական բարեփոխումների նիստերը օնլայն հեռարձակում են եւ լրագրողները կարող են մասնակից լինեն այդ ամենին։ Հաջորդ նիստին, սեպտեմբերի 5-ին քննարկելու ենք այդ կայուն մեծամասնության դրույթի հարցը։ Նոր ուսումնական սեզոնին ընդառաջ կառավարությունը վստահեցնում է տարին հաջող սկսելուն որևէ խոչընդոտ այս անգամ չկա։ Դասագրքերի տպագրության խնդիր չունեն, մեծ մասն արդեն դպրոցներում է, մնացածը կհասնի մինչև շաբաթվա վերջ։ Այս տարի մեզ համար իհարկե նույնպես լինելու է բարդ, որովհետև նոր չափորոշչի ներդրման գործընթացում ենք եւ եւս 4 դասարաններում նոր չափորոշի չներդրվելու է 3-րդ, 6-րդ, 8-րդ եւ 10-րդ դասարաններում, որոնք կգումարվեն նախորդ տարվա 3 դասարաններին, արդեն 7 դասարաններում 12 դասարաններից կաշխատենք նոր չափորոշչով։ Դպրոցաշինությունը Փաշինյանի կաբինետի համար կարևոր է, չնայած դեռ ամիսներ առաջ խոստովանել էր, որ դպրոց ու ճանապարհ կառուցել չգիտեն, հիմա ասում է, կարող են ամբողջությամբ կատարել այն, ինչ ցանկանում են։ 2024 թվականի սկզբին շահագործման են հանձնվել նոր կառուցված 28 դպրոց, սեպտեմբերի 1-ի դրությամբ շահագործման կհանձնվեն եւս 7-ը։ Վարչապետն ուզում է, որ դպրոցների սպասարկումը լինի բարձր որակի։ Նոր կուլտուրա մեր իրականության մեջ այն, որ նոր բան ենք առնում, այդ սենց հաստ գիրկ կա, չէ, որ ոչ մեկ երբեք չի կարդում, բայց շատ կարևոր է, որ իսկապես, որտեվ այո, ինչպես բանը ավտոմեքենան կամ չգիտեմ այլ տեխնիկան, շենքն էլ սպասարկման կարիք ունի, մոտեցման կարիք ունի, եւ այո, այդ շատ կարևոր բան է, որպեսզի մենք ուղեցույց ունենանք, դա քաղաքակիրթ ձև է, օրինակ դպրոցի ցանկապատը չպետք է լինի ժանգոտ։ Հա հիմա ժանգոտ չի, բայց եթե մի քանի տարի չներկվի, կդառնա ժանգոտ։ Եվ մենք այսօր հարյուրավոր դպրոցներ ունենք, որոնց ցանկապատները ժանգոտ են, ոչ մեկը չի նկատում, հա ի՞նչ այդ մի դպրոցա ցանկապատա, մի քիչ է թող ժանգոտը լինի, ինչ կդլինի, որ չի լինի, պետք է անենց անենք, որ չլինի տենց։ Նույնը վերաբերում է քաղաքացիներին, պետությունը պատրաստ է անգամ վարչական լծակների դիմել, Փաշինյանը ցանկապատից անցում է կատարում մերկասառույցին։ Մարդը իր տան դուռը բացում է, ոտը դնում, բանում, սահում ընկնում, հələ բժշկի չդիմաց, հեռախոսով պարկաստեղից օղ եթեր անում, ասում այս կառավարության սենսն ունենցը, այս քաղաքապետանի սենսն ունենցը, այս ժեկն էլ ընդհանրապես եղբայր, քո տան դրան դեմը դու պետք է մաքրես։ Վարչապետը չի հասկանում այն մարդկանց, որոնք ասում են, չկա ազգային միասնություն, իսկ որն է ազգային միասնության Փաշինյանական նոհաուն։ Այդքան ասում են, բան ազգային միասնություն, չգինեմ ինչ, մենք էտել ենք պատկերացնում, որ ինչ որ հերու միտեղ գտնվող բանում հնարավորինս հերու, ասենք Նյու Յորքի նրբանցքներից մեկում պադվալում մի հատ գրասենյակ, որտեղ թաքնված է այդ ազգային միասնությունը։ Այդ է միասնությունը, որ ամեն մեկս մեր աշխատանքը պատասխանատու ձևով անում ենք, միասնությունը համայնքը տենց է ձևավորվում։
Սպանդանոցային մորդն ընդլայնելու նպատակով կառավարությունը լիզինգային ծրագրով տրամադրվող վարկի դրույքաչափը 1 միլիարդից բարձրացնում է 2 միլիարդի սարքավորումներ գնելու համար։ Ուզում են նաև շարժական սպանդանոց հիմնել։ Չեն կատարում սպանդանոցային մորդ, որովհետև չկա սպանդանոց։ Կամ սպանդանոցը այնքան հեռու է, որ մինչև տեղափոխում ենք մեր անասուններին այդ տարածք, մեր ստացած շահույթի մեծ մասը կամ ամբողջությամբ ուղղակի տրամադրելու ենք տեղափոխմանը, կամ այնքան քիչ է գլխականակը, որ իրենք սպանդանոցները, այսպես ասած, չեն գալիս այդ տարածքներում եւ մորթանում են։ Դրա լուսման տարբերակը մենք կարծում ենք մեր ծրագիրը կարող լինել։ Ծրագրից կօգտվեն այն մարդիկ, որոնց մոտ տարածքում սպանդանոցներ չկան, նրանք քիչ ներդրում կանեն ու հնարավորություն կունենան բիզնեսը զարգացնել։ Փաշինյանը գոհ է, ասում է, ծրագիրն աշխատում է, նպատակը մարդկանց աջակցելն է։ 10 միլիոն դրամ արժողություն ունեցող սպանդանոցը մարդը այս մեր ծրագրի պայմաններում կարող է ձեռք բերել մոտավորապես 500 հազար դրամ, ովը մի բան է լավել, որովհետև եթե 2 միլիոն դրամ պետքա կանխավճար տա, այդ 2 միլիոն դրամի 80%-ը կառավարությունը դրամաշնորհի տեսքով տալիս է քաղաքացուն։ Ավելի շատ տուրիստներ երկիր բերելու համար կառավարությունը կկառուցի Երերուիկ, Հին Խնձորեսկ, Բերդկունք ամրոց եւ Նորատուսի Խաչքարեր պատմամշակութային արգելոցները։ Շատերն անգամ չգիտեն, որ Հայաստանում նման վայրեր կան, կարծում են կառավարությունում։ Մարզային այցերի ընթացքում ես օրինակ լինում եմ պատմամշակութային վայրերում, որոնց մասին նույնիսկ չէի լսել։ Փաշինյանը լեզվիտեսչությանը հանձնարարություն է տվել արգելոցը փոխարինել այլ բառով։ Լեզվամտածողության շերտերին, ասում է, պետք է ուշադրություն դարձնել։ Ամենաշատ ծառերն ըստ վարչապետի կտրվում են հենց արգելոցներում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։ Մինչ գործադիրը կրթական մշակութային օրակարգն էր սպառում, շենքի մոտ մի խումբ քաղաքացիներ բողոքի ակցիա էին իրականացնում։ Վարդենուցիները դեմ են իրենց հողերի օտարմանը, կառավարությունից համաժեք փոխհատուցում են պահանջում։ Գյուղացիների հետ հանդիպմանը նախարարը պահանջները չէր բավարարել, փոխարենը հարստանալու բանաձև էր առաջարկել։ Իրենց պայմաններից դժգոհ են նաև բեռնափոխադրող ընկերությունները, ասում են, երրորդ երկրի, մասնավորապես Թուրքիայի բեռնափոխադրողների էժան գործունեության պատճառով տեղականները դուրս են մղվում շուկայից։ Հարտոնություններ են պահանջում։ Վարդենուցիները երկրորդ հինգշաբթին անընդմեջ կառավարության մոտ են։ Գործադիրի նիստին զուգահեռ բողոքի ակցիա է։ Դեմ են իրենց հողերի օտարմանը։ Մեր հողերը մեր ձեռքից խլեն, մենք գյուղում ո՞նց ենք ապրելու։ Իմ հողը մի վերցրա, ոչ մի բան չեմ ուզում։ Կառավարությունից էլ ոչ մի բան չեն կանգնկալում։ Մեր դուրը գյուղում մի հոգի չկա, որ դուրը կողպած լինի, գյուղից բացակայի։ Ինչի համար, որովհետև այդ հողն է, այդ ամբողջ մարդկանց կերակրել։ Սեփական երկրի մեջ մեր նման գյուղացիներին, ովքեր բարիք են ստեղծում, ունեզրկում են։ Քո հողի մեջ, քո հայրենիքի մեջ քեզ հողից խլում են ձեռից։ Արագածոտնի մարզի Վարդենուտ գյուղի բնակիչներին պատկանող 110 հեկտար հողն անցած տարի կառավարությունը հանրային գերակա շահեր ճանաչել եւ փոխանցել մի ընկերության, որը պատրաստվում է այդ տարածքում զբոսաշրջությունը զարգացնել։ Գյուղացիների վարելահողերում ընկերությունը կառուցելու է ամառային եւ ձմեռային туриզմի, լեռնադահուկային, էկոգյուղատնտեսական արտադրության կենտրոն։ Արագած ներդրումային ծրագրի շրջանակում էլ ջրամբարը կառուցելու։ Վարդենուտցիներն անցած 5-7 կառավարության մոտ հանդիպել էին էկոնոմիկայի նախարարի հետ։ Գևորգ Պապոյանը գյուղացիներին առաջարկել էր հողը թողնել, туриզմով զբաղվել։ Ըստ նախարարի, այդպես գյուղացիներ նախատության բանաձևից անցում կկատարեն հարստության բանաձևին։ Գյուղատնտեսության մեջ զբաղված, իր կյանքից գներեք դժգոհ եւ հաջողության ցավոք սրտի մեծ սոցիալական իմաստով չհասած բազմաթիվ մարդիկ, օրինակ, կարող են այդ պարագայում իրենց փորձել туриզմի մեջ։ Туриզմով հիմա ես գնամ 60 տարեկան ազնվորություն եմ, ես պետք է գնամ թարգմանիչ աշխատեմ։ Իմ իրավական գիտելիքը չի ներում։ Ընկերությունը նաև պարտավորվել է փոխհատուցում տրամադրել գյուղացիներին 1 քառակուսի մետրի համար 345 դրամ։ Նախարարությունից առաջարկ է եղել փոխհատուցումը տալ մոտ 700 դրամի սահմանում։ Այն գումարը, որը ինքը պատրաստում է տալ իմ հողի դիմաց, ես այդքան գումար պատրաստում եմ անվերադարձ նվիրել ռիդին, մի պայմանով, եթե ինքը իմ հողը չվերցնի։ Եթե ինքը որոշակի շեմ չի կարող բարձրացնել, ես իրան այդքան գումար նվեր եմ տալիս։ Վարդենուցիները նշում են, որ մինչև հողերի գերակա շարժ ճանաչելն իրենց հետ չեն հանդիպել, չեն քննարկել որևէ հարց։
միանգամից ասենք հանգստացրեցին մենք այս ծրագիրը սահմանափակում ենք ոչ մի բան չենք անում գնացեք ձեր հողերը մշակեք ինչ անում եք արեք մեկ էլ սեպտեմբերի 17-ին եթե չեմ սխալվում լսում ենք կառավարության որոշումը որ գերակա շահաճանաչել է որ աս մեր փաշտ բանը վարչապետը շատ ասում չէ կարգին հաղորդումից մեջբերումներ անել հիմա ստացվում է որ սուդյան առածը խաղնել ծախածա ժողովուրդ ջան Կառավարությունից մի քանի կիլոմետր այն կողմ, սակայն գործադիրին ուղված պահանջով բողոքի ակցիա են անում բեռնափոխադրող ընկերությունների ներկայացուցիչները։ Իրեն ձայնը լսելի դարձնելու համար մի քանի րոպեով փորձել են բեռնատարներով փողոց փակել Շենգավիթ վարչական շրջանում։ Բեռնափոխադրող ընկերությունների ներկայացուցիչներն ու վարորդները պահանջում են կանոնակարգել ոլորտը։ Ակցիայի մասնակիցների պնդմամբ երրորդ երկրների, մասնավորապես Թուրքիայի բեռնափոխադրողների էժան գործունեության հետևանքով տեղական փոխադրողները դուրս են մղվում շուկայից։ Հայ լոգիստներն էլ նախընտրում են էժան տարբերակով բեռնափոխադրում իրականացնել ու դիմում են Հարևան Վրաստանում գործող ընկերություններին։ Թուրքիայի քաղաքացիները Վրաստանում բացեցին վրացական ֆիրմաներ, վրացական մեքենաներ գնեցին, թուրք վարորդների նստացրեցին ղեկին ու իրանք էլ մտան մեր շուկա որպես երրորդ երկրի բեռնափոխադրող։ Դրան գումարվում է, ուրեմն տեսեք, թուրքական մեքենաները, որը որ կատարում է երկրորդ երկրի բեռնափոխադրում Թուրքիայից Հայաստան, որը որ մենք չենք կարողանում մտնել իրանց երկիր։ Դրանից բացի թուրքական մեքենաները գնում են Ռուսաստանի տարբեր մարզերում, նրանք կան։ Նրանք էլ են կատարում երրորդ երկրի բեռնափոխադրում, շատ մաչելի գնով են նրանք կատարում, որտեղ իրանց ձեռնտու է, իրանք գալի Երևանում դատարկում են, Գյումրի ու Վախրքալակով դուրս են գալի Թուրքիա։ Հայկական բեռնափոխադրողը ասես կամաց-կամաց դաշտից դուրս են մղվել։ Խնդրի մասին վարորդները հանդիպումների ընթացքում տեղեկացրել են պետական գերատեսչություններին եւ ստացել պատասխան, որ շուկան ազատ է։ Օրինակ, Ղազախստանը թույլ չի տալիս երրորդ երկրի բեռնափոխադրում։ Տեղական բեռնափոխադրողները դեմ չեն երրորդ երկրի փոխադրումներին, բայց կառավարությանն առաջարկում են առաջնահերթություններ սահմանել բեռնափոխադրումներ իրականացնող հայկական ընկերությունների համար։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Հայաստանի ԱԳՆ կենտրոնական ապարատի ղեկավար կազմի եւ արտերկրում դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների տարեկան աշխատաժողովը եզրափակվել է Գիրանցում Հայաստան-Ադրբեջան միջպետական սահմանայցելությամբ։ Հայաստանի դիվանագիտական ծառայության ղեկավար կազմին տեղում ներկայացվել են իրականացված եւ ընթացիկ աշխատանքների մանրամասները։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն անդրկովկասի վիճակը համարում է բարդ։ Կազմակերպության միավորված շտաբի պետ Անդրեյ Սերդյուկովն ասել է, որ առանձնակի մտահոգիչ է հակասությունների բարձր մակարդակը պայմանավորված առաջին հերթին տարածքային հարցերի կարգավորված չլինելով եւ կենտրոնական Ասիայում ու անդրկովկասում ազդեցությունն ավելացնելու արևմուտքի ձգտմամբ։ Պաշտոնյան նշել է, որ ՆԱՏՕ-ն ուժեր է կուտակում հապկի սահմանների մոտ պաշտպանվելու արևելքից եկող սպառնալիքներից։ Ռուս-ուկրաինական ճակատում կատաղի բախումները շարունակվում են։ Կուրսկի օպերացիայից ոգևորված Կիևը փորձում է ամրապնդել դիրքերը Մարտի դաշտում։ Ուկրաինան կռվի է նետում նաև սեփական արտադրության զինատեսակները, որոնց մեջ նույնիսկ բալիստիկ հրթիռներ կան։ Մոսկվան ևս անզիջում է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը Կուրսկի ուղությամբ կորցրել են ավելի քան 400 զինվորական և 29 զրահամեքենա։ Իսկ ընդհանուր առմամբ այս տարածքում մարտերի ընթացքում Ուկրաինայի կորուստները կազմել են մինչև 7450 զինվոր, 74 տանկ և 36 հետևակի մարտական մեքենա, հայտնում է ռուսական կողմը։ Ուկրաինական անօթաչուների գրոհները ռուսական ռազմավարական օբյեկտների ու ենթակառուցվածքների վրա վաղուց պարբերական բնույթ են կրում։ ԱԹՍ-ների նոր հարվածների հետևանքով կրկին բոցավառվել է Ռոստովի մարզի Ատլաս նավթաբազան։ Ռուսական կողմը դեռ չէր հասցրել հանգցնել կրակը, երբ օբյեկտը կրկին թիրախավորվել էր։ Նախնական տեղեկության համաձայն նոր պայթյունները տեղի են ունեցել եւս մեկ ցիստերնի ապահերմետիզացման պատճառով։ Հրդեհը տեսանելի է տասնյակ կիլոմետրերից։ Ուկրաինական հրթիռները թիրախավորել են նաեւ Կուրսկ
Սպուտնիկի մարզում գտնվող Զենիթ նավթաբազան եւ Որոնեժի մարզում տեղակայված ռուսական զորքերի ստորաբաժանումների հրետանային պահեստը։ Կիևից հայտնում են, որ պաշտպանական շտաբն անում է առավելագույնն ու կիրառում է բոլոր միջոցները հակառակորդի ռազմատնտեսական ներուժը ոչնչացնելու համար։ Ուկրաինայում անօթաչուների կիրառումը պատերազմի անկախտելի մասն է կազմում։ Երկրում ԱԹՍ-ների արտադրությունը գրեթե ամենօրյա աճ է գրանցում։ Ուկրաինայում նույնիսկ կազմակերպվել է դրոնների ու այլ զինատեսակների ցուցադրություն նոր սերնդի սպառազինությունը քաղաքացիներին ներկայացնելու համար։ Մենք այսօր կռվում ենք տեխնիկայի, գիտության, այլ ոչ թե մարդկանցն են։ Մենք անդադար զարգացնում ենք զենքի նախատիպերը մեր զինվորների անվտանգությունն ապահովելու համար։ Ուկրաինական նոր անօթաչուներն ու ռոբոտ զինատեսակները փորձարկումից հետո ուղարկվում են առաջնագիծ։ Ուկրաինան կիրառում է թե սեփական արտադրության զինատեսակները, թե արևմտյան սպառազինությունը։ Զելենսկին հաստատել է, երկրի օթուժն արդեն օգտագործում է F-16 կործանիչները ռուսական հարձակումները կանխելու համար։ Կիևն արևմտյան կործանիչների շնորհիվ մեծ հաջողությունների է հասել։ Ռուսական գրողների հետևանքները շարունակում ենք վերացնել։ Ընդհանուր առմամբ խոցել ենք ավելի քան 120 հրթիռ և շուրջ 100 շահիդ անօթաչուներ։ Հրթիռներն արձակվել են տարբեր շրջաններից, այդ թվում Կուրսկի ու Բելգորոդի օթային տարածքներից, Ռուսաստանի սահմանամերջ շրջաններից, Սևծովից ու օկուպացված Ղրիմից։ Մենք արժանի հակահարված ենք տալիս։ Սա հակաաբեկչական ամենաօպտիմալ մարտավարությունն է։ Ուկրաինայի արտադրության բալիստիկ հրթիռի մասին նոր մանրամասներ է հայտնել նախագահի խորհրդական Միխայելո Պոդոլյակը։ Նոր բալիստիկ հրթիռն իզորու է թռչել 600-ից 700 կիլոմետր։ Բարձր ինտենսիվության մասշտաբային պատերազմներում մեծ դեր է խաղում ոչ միայն որակը, այլև քանակը։ 1-2-3 հրթիռը հիանալի է, սակայն դա չի կարող լուծել հիմնական խնդիրները, որոնք դրված են այս տիպի հրթիռների առջև։ Թեպետ ուկրաինական օթային ու ցամաքային ուժերը ռազմական որոշ առաջխաղացում են գրանցել, Կիևն այնուամենայնիվ ապավինում է արևմտյան երկրների լիակատար աջակցությանը։ Ըստ ուկրաինայի իշխանության, պատերազմում լուրջ հաջողությունների հասնելու համար անհրաժեշտ է արևմտյան սահմանափակումների բացակայություն։ Եվրամիության արտաքին գործերի և պաշտպանության նախարարների բրյուսելյան հանդիպմանը Ժոզեփ Բորելը չարել կասեցնել զենքի կիրառման բոլոր սահմանափակումները։ Ուկրաինային տրամադրված սպառազինության կիրառման բոլոր սահմանափակումները պետք է կասեցվեն։ Պետք է թույլատրվի զենքի լիակատար կիրառումը ռուսաստանի ռազմական օբյեկտները թիրախավորելու համար միջազգային իրավունքի համաձայն։ Մոսկվան միշտ պատրաստ է եղել նստել բանակցային սեղանի շուրջ, սակայն իրավիճակը գետնի վրա փոխվել է։ Ռուսաստանի նախագահի դիրքորոշումը վերահաստատել է արտգործնախարարը։ Պրեզիդենտ Պուտին в июне Նախագահ Պուտինը դեռևս հունիսին հերթական անգամ ներկայացրել էր խաղաղության նախաձեռնությունն այն բանից հետո, երբ նախորդ պայմանավորվածությունները տապալել ու սաբոտաժի էին ենթարկել Կիևի ռեժիմն ու նրա արևմտյան հովանավորները։ Բանակցելու մեր պատրաստակամությունը ոչ ոքի մոտ չպետք է կասկած հարուցեր, սակայն Կուրսկի արկածախնդրությունից հետո այդ խոսակցություններն այլևս ակտուալ չեն։ Մոսկվան մի կողմից տարակուսած է, արևմուտքն ունի արդյոք սահման Կիևին սպառազինության մատակարարման հարցում, մյուս կողմից համոզված է, որ դա ևս ձախողվելու է։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովը դատարանի որոշմամբ ազատ է արձակվել 5 միլիոն եվրո գրավի դիմաց։ Նա պարտավոր է շաբաթական 2 անգամ ոստիկանություն ներկայանալ։ Դուրովին արգելված է լքել Ֆրանսիայի տարածքը։ Ռուս միլիարդատիրոջը մեղադրում են 6 հանցագործության, այդ թվում ապօրինի գործարքներ իրականացնելու նպատակով առցանց հարթակ կառավարելու համար։ Telegram-ի հիմնադիրը ձերբակալվել էր Փարիզի Le Bourget արվարձանի օդանավակայանից։ Դուրովին սպառնում է մինչև 10 տարվա ազատազրկում։ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագիրը դադարեցնում է գործունեությունը Գազայի հատվածում այն բանից հետո, երբ ամբողջ աշխատանքային գործունեության ընթացքում առաջին անգամ թիրախավորվել է գազմակերպության մեքենան։ Իսրայելի վերահսկողության տակ գտնվող անցակետում օգնություն դրամադրող փոխադրամիջոցի ուղղությամբ արձակվել է 10 կրակոց։ ՄԱԿ-ն այս միջադեպն անընդունելի է համարել։
Շարունակենք, Արցախում հայկական հետքը վերացնելուն զուգահեռ Թշնամին սկսել է նաև իրենով անել մեր գոթողները։ Բաքուն արդեն սեփականացնում է հայկական կարմիր տուֆից «Մենք ենք մեր լեռները», կամ ինչպես ժողովրդին է հայտնի Դեդո Բաբոյի արձանը։ Ավելի քան 5 տասնամյակ առաջ է արձանը կառուցվել։ Հեղինակ Սարգիս Բաղդասարյանը իր տատի, պապի կերպարներով է գերտել այն։ Էպիկենտրոնի հետ զրույցում մշակույթի նախկին նախարարը հետաքրքիր դրվագներ է հիշել, թե ինչպես էին ադրբեջանցիներն անգամ թերթերում խուսափում հրապարակել որևէ լուսանկար արձանից, ուր մնաց Երևանի այդ տարածքում։ Հայ տատիկ պապիկի մոտ շուրջ բարեբռնել, վայ հարևանը, 1967-ին կառուցված արձանի փողերը տվել է Ադրբեջանի կառավարությունը, բարձրագոչում է Բաքվի քարոշչամեքենան ու Դեդո Բաբոյի ականջը սղոցում խորթ մելիսմներով. «Մենք ենք մեր լեռները» կարմիր տուֆի վրա մեսրոպատառ փորագրությունը գուցե արդեն վերացրել է պղծարարը, արձանի հայկականությունը Բաքվի կոկորդում է տասնամյակներ։ Only 3 more countries left to vote. 8 points go to… Սա հատված է Եվրատեսիլ 2009-ից, կադրում հայտնվող տատիկ պապիկը հունից հանել էր ադրբեջանցիներին, իրար հաջորդող դիմում բողոքներ գրեցին, բայց տեսանյութը առ այսօր էլ երկի միջազգային հարթակի պաշտոնական կայքում է։ Հեշտ չէր նաև արձանը Ստեփանակերտի բարձունքներից մեկում տեղադրելը, խորհրդային Ադրբեջանը անհաշտ էր հատկապես հումքի, հայկական կարմիր քարի և արձանի դիրքի հետ, տատիկ պապիկի հայացքը դեպի Մայր Հայաստան է։ Նույնիսկ մարդիկ են եղել, օրինակ պատմում են, որ այդ հուշարձանի տեղադրման հետագայում, որ տեղադրման հավան, նրանց աշխատանքից ազատեցին։ Դա թե լղի այն ժամանակվա մարզգործկոմի նախագահ Ուշեղ Օհանջանյաններ, թե այդ ժամանակ մարզկոմի ագիտացիայի և պրոպագանդայի բաժնի վարիչ Ռոնա Բալայաններ։ Ինչ բար ուզում է պարի ադրբեջանցին, «Մենք ենք մեր լեռների» հայկականությունը անհերքելի է։ Հեղինակ Սարգիս Բաղդասարյանի կերտած առնական պապի ուսին հենված է հայկական տարազով և դրամաշարով խոնար, բայց և հպարտ տատը։ 57 տարի առաջ տեղադրված արձանը առաջին հերթին մեսիջեր սովետական վերնախավին, լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայկական ինքնությունը վերացնել հնարավոր չէ։ Հողից ամուր կարչած արցախցուն է բնորոշում։ Եվ այդ իսկ պատճառով էլ և անունը «Մենք ենք մեր սարերը» արդեն իսկ ամեն ինչ ասում է, և այդ ամենը լավ հասկանալով իրենք ամեն ինչ անելու են, որ այդ հուշարձանը ներկայացվի որպես ադրբեջանական։ Պատվանդան չունի արձանը, ասես չեղքել է բլուրն ու մայր հողից կյանքարել։ Համայն հայության տատիկ պապիկին հեղինակը ստեղծել է իր Դեդո Բաբոյի կերպարով։ Հողի հետ աշխատող հողեղեն մարդիկ են նրանք, որ սնվում և ուժ են ստանում լեռներից։ Գուցե այդ պատճառով է, որ գրող Հրայր Ուլուբաբյանը հրաշագեղ կոթողին տվեց «Մենք ենք մեր լեռները» անունը։ Երբ որ արցախցին ուզում է մի բան կրել, անպայման «Մենք ենք մեր սարերը» իր մեջ ուրույն տեղ ունի, նույնիսկ ժամացույցից մեր նույնպես տատիկ պապիկը մեր ավանդական ընտանիքն է մատնանշում, իսկ ընտանիքը ամեն ինչի հիմքն է։ Հարևանների հաշվին պատմություն երկնող պղծարարը խորհրդային տարիներին ռիսկ չէր անում Երևալ, էլ ուր մնաց Բոսնելին նմետրանոց արձանի մոտ։ Հովանիսյանը հիշում է, ադրբեջանական թերթերը խուսափում էին անգամ լուսանկար տեղադրել, այսօր Արցախ օկուպացրած ագրեսորը ի տես աշխարհի իրենով է անում Դեդո Բաբոն, Դադիվանքը, Ղազանչեցոցն ու այլ կոթողներ։ Առավել դաժան գազանի բնազդով էլ պղծում հողին է հավասարեցնում անկախության շրջանի հուշարձանները, ավերիչ ձեռքը չի կանգնում նույնիսկ Շիրիմների առջև։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Մեկ լուր էլ սպորտից, Տիգրան Բարսեղյանը Բրատիսլավայի Սլովանին դուրս բերեց Չեմպիոնների լիգայի խմբային փուլ։ Եվ լրահոսի զարգացումներին հետևելու համար միացեք մեր սոցհարթակներին։ Էպիկենտրոնի ուղիղ եթերներն ու տեսանյութերը մեր YouTube-ի ալիքում են, Հայաստանի ու աշխարհի իրադարձությունները նաև Էպիկենտրոնի Facebook-ի էջում ու Telegram-ում։ Այսքանը դուք դիտում էիք Էպիկենտրոնը, հաջողություն։